παρέκτες. Ուղին եղել է շատ երկար, համեմատաբարին տարիքի հետ համեմատած, սկսել եմ երաժշտական դպրոցով, Մխիթար Սեբաստացու կրթահամալիրն եմ ավարտել, այնուհետև ավարտել եմ Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանը, Թամարա Համբարձումյանի դասարան, որից հետո ընդունվել եմ Երևանի Կոմիտասի անվանպետական կոնսերվատորիա, Գայանե Գեղամյանի դասարան, և ավարտել եմ նաև մագիստրատուրան։ Մասնակցել եմ բազմաթիվ հանրապետական և միջազգային մրցույթների, որոնցից կարող եմ նշել մի քանի կարևորագույնները։ Դա առաջինը եղել է Գոհար Գասպարյանի անվան մեներկիչների հանրապետական մրցույթը, որտեղ գրավել եմ առաջին մրցանակ և ոսկե մեդալ։ Այնուհետև մասնակցել եմ անմիջապես մի քանի ամիս անց մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակի, որտեղ նույնպես գրավել եմ առաջին մրցանակ, այսինքն առաջին կամ երկրորդ չկա, այդտեղ կա միակ մրցանակ, և որպես միջազգային մրցույթներ եղել են շատ կարևոր մրցույթներ ինձ համար, կարող եմ նշել ամենավերջերս տեղ ունեցած մրցույթը, որը տեղ ունեցավ Ռոմում, այն կոչվում է Մուզիկա Սակրա, այսինքն հոգևոր երաժշտության մրցույթ, որը միջազգային է և կային բազմաթիվ մասնակիցներ, և ի ուրախություն մեզ բոլոր հայերիս, ես այնտեղ գրավեցի առաջին մրցանակը, ինչը շատ անսպասելի և հուզիչ էր ինձ համար։ Պարտադիր ծրագիրը այսպիսին էր, դու պետք է ընտրեիր ստեղծագործություններ, որոնք պատկանում են հոգևոր ժանրի, ցանկացած լեզվի, ցանկացած այսինքն պետության, դա կարևոր չէր, օրատորիալ ժանրի, մեսաներ, թե հոգևոր ինչ-որ հոգևոր եկեղեցական հատվածներ, և այստեղ ես օգտվելով առիթից, քանի որ մենք ունենք շատ հսկայական պաշար հոգևոր երաժշտության, օգտվելով առիթից ես անպայման ընտրեցի մի տաղ, որը ցավոք սրտի Հայաստանում էլ շատ չեն երգում և շատ հայտնի չէ, այն կոչվում է Մարիամ Մագդաղենին, այն Կոմիտասի գրառմամբ է, սակայն հեղինակը անհայտ է, ուշ Միջնադարյան հեղինակ է, և պարտադիր ստեղծագործություն ես ընտրեցի ըստ իմ ցանկության այդ ստեղծագործությունը, որը շատ մեծ հաջողություն ունեցավ, այն առանց որևէ նվագակցության ակապելլա տաղ էր, և շատ լուրջ ազդեցություն, շատ հուզիչ տպավորություն թողած ամբողջ հանդիսատեսի վրա։ Իսկ մնացածը արդեն ծրագրում Մոցարտի մեծ մեսայից սոպրանոյի հայտնի արիաներ և նմանատիպ մի քանի ստեղծագործություններ։ Կուզենայի պատմել հենց այս մրցույթի հետ կապված մի դեպք, ինչքան էլ տարօրինակ էր, բայց մրցույթի ընթացքում չգիտես ինչու կազմակերպիչները և ժյուրին նույնպես որոշեց, որ իրենց դաշնակահարներից մեկը պատրաստ չէ այդ մրցույթին, տարօրինակ է հնչում, բայց այդպես էր, չէր կարողանում նվագել, և նրանք ստիպված եղան պարզապես փոխել դաշնակահարին, և այդ ժամանակ մենք պետք է երգեինք մեկ ստեղծագործություն, մեր երկու ստեղծագործություններից, որը մենք կցանկանայինք, և նաև որը կկարողանար նվագել փոխարինված դաշնակահարը։ Այս ժամանակ դուք պետք է տեսնեիք, թե ինչ էր կատարվում կուլիսներում, ամբողջ բոլոր մասնակիցները բոլորը խառնվել էին իրար, բոլորը նոտաներն էին փորփրում, փնտրում, թե որ ստեղծագործությունը ավելի ճիշտ կլինի առանց փորձի ժյուրիի ներկայությամբ երգել առաջին անգամ, և որը նաև արդյունավետ լինի, որ չխանգարի իրենց ընդհանուր արդյունքին։ Ուրեմն ես վերցրել եմ իմ կամերտոնը, շատ-շատ հետաքրքիր էր իրոք, որովհետև ես պետք է երգեի այդ Կոմիտասի մշակումամբ գրառմամբ այդ տաղը, որը ակապելլա էր, այսինքն ես չունեի որևէ դաշնակահարի կարիք, և ես միակ մասնակիցն էի, որ շատ հանգիստ պտտվում էի կուլիսներում, և վստահ էի, որ ես պետք է լավ ելույթ ունենամ, և կարող եմ ասել այսպես, որ այդ ստեղծագործությունը ինձ փրկեց այդ պահին։ Ես
որ ասեմ, ինքս այդպիսի արկածներ չեմ փնտրում, բայց երբ հանդիպում եմ ինչ որ ճակատագրի վերումով, շատ թեթև եմ դրանց նայում եւ սիրում եմ դժվարությունները հաղթահարել։ Իհարկե դժվարություններ ամենտեղ կան, սակայն այո, քանի որ մենք ունենք մեկ օպերային թատրոն, այս պարագայում մեր գործը շատ ավելի բարդ է, քանի որ իրոք կան շատ լավ երգիչներ, հատկապես երիտասարդ երգիչներ, շատ խոստումնալից, եւ կան ընդամենը մեկ օպերային թատրոն։ Դժվարությունը, գիտեք, ինչպես է, դու պետք է կարողանաս ինքդ քո մեջ փնտրել եւ ինքդ քո առջև դնել որոշակի նպատակներ եւ գնալ դեպի դրանց, որովհետեւ չես կարող նստել եւ սպասել, թե ինչ կլինի, թե որևէ մեկը ինչ քեզ կառաջարկի։ Դու ինքդ պետք է աշխատես քո ստեղծագործական ուղին ճիշտ եւ նպատակասլաց ուղղության վրա հասցնելու։ Այժմ օպերային թատրոնը պատրաստվում է, այս տարվա համար պատրաստում է մի քանի նոր ներկայացումների բեմադրություններ, բայց կոնկրետ ես այս պահին պատրաստում եմ Վիոլետայի դերերքը Տրավիատա օպերայից Վերդի, եւ ինչպես նաեւ պատրաստում եմ արդեն Մյուզետայի դերերքը Բոհեմ օպերայից, Պուչինի Բոհեմ օպերայից։ Այդ մրցույթը կարող եմ ասել երբևէ իմ մասնակցած բոլոր մրցույթներից ամենաբարդն էր, որովհետև այն ուներ 5 փուլ, առաջի փուլը նախնական ձայնագրություններով եւ այնուհետև մնացած 4 փուլերը հենց Կորեայում, արդեն Սեուլում պետք է տեղ ունենար, եւ շատ բարդ էր, այնքանով որ ծրագիրը շատ մեծ էր եւ մասնակիցներն էին բավականին ուժեղ։ Եվ քանի որ գիտենք, որ Կորեայում ընդհանրապես կորեացիների դպրոցը, վոկալ դպրոցը շատ ամուր հիմքերի վրա է դրված, այս պարագայում կրկնակի բարդ էր նրանց հետ մրցել։ Կարող եմ ասել, որ դա ինձ համար շատ-շատ մեծ հաղթանակ էր, առաջին միջազգային հաղթանակը, որովհետև ես անցա այդ բոլոր 5 փուլերը եւ հայտնվեցի ֆինալում, ընդամենը 8-7 հոգու հետ, ես 8-րդն էի, եւ կարող եմ ասել, որ այդ 8-ից 6-ը միայն կորեացիներ էին, իսկ 5-ը տղաներ, այսինքն մրցույթը չուներ առանձին աղջիկների եւ տղաների համար նախատեսված տեղեր, եւ հիմնականում պայքարը տղաների մեջ էր, տղաների հետ էր իմ պայքարը։ Ցավոք ոչ մի տեղ չգրավեցի, բայց շատ մոտ էր այդ հաղթանակը, բայց չեմ նեղանում, չեմ նեղվում, որովհետև դա իրոք շատ-շատ մեծ հաղթանակ էր, որովհետև ի սկզբանե հարյուրավոր մասնակիցներ էին եղել, եւ հարյուրավորների մեջ անցնել ֆինալ 8 հոգու հետ եւ լրիվ օտար լինելով հանդերձ, դա իրոք մեծ հաղթանակ էր ինձ համար։ Անարդար լինելու որևէ խնդիր չկա, պարզապես ճիշտ է, երբ առանձին են լինում այդ տեղերը, որովհետև ըստ իս լավ երգող երգչուհին եւ լավ երգող տղան ունեն տարբերություն, որովհետև տղաները բնությամբ արդեն շատ ավելի ուժեղ են, քան աղջիկները, իսկ լավ երգող տղայի եւ աղջկա միջև տղան հաստատ առավելություն ունի ըստ իս։ Շատ հետաքրքիր է, որովհետև շատ հետաքրքիր զգացողություն է, բայց կարող եմ ասել, ամենաառաջին այդ նշանակալից հաղթանակը, որ ունեցա Գոհար Գասպարյանի մրցույթում առաջի տեղը գրավելով, ես այդ պահին գիտեք ինչ էի զգում։ Ես ուրախությունս եւ պատասխանատվության զգացողությունս այդ պահին չեմ կարող ասել, թե որ մեկն էր ավելի շատ, որովհետև միգուցե պատասխանատվության զգացողությունը, որովհետև երբ որ դու հասնում ես որևէ սանդղակի, դու դրանից հետո իրավունք ունես ավելի ընկնելու, այսինքն դու պետք է կարողանաս
հաջորդ քայլը, եթե ոչ շատ գոնե մի քիչ դրանից ավել անել, ուստի յուրաքանչյուր հաղթանակից հետո դու ոչ թե մտածում ես, որ վախ ինչ լավ էր այս հաղթանակը եղավ, այլ դու մտածում ես, որ հետո ինչ պետք է անեմ, սրանից ավել։ Եվ կարծում եմ, որ այս զգացողությունը շատ ճիշտ է, որովհետև եթե դու սահմանափակվես այդ պահին այդ ուրախությամբ և կորցնես քեզ, դու շատ շուտ կարող ես ընկնել։ Հիմա որ ասեմ, կհնչի, որ բոլորը նույն բան են ասում, մանկուց սիրել եմ երգել, մանկուց երգել եմ, բայց ի սկզբանե չեմ մտածել որևէ այլ մասնագիտության մասին, ինչքան էլ որ կարող է հիմա տարօրինակ թվա, բայց ձայնը ես որպես այդպիսին ժառանգել եմ իմ մայրական տատիկի կողմից, և ես չգիտեմ ինչու միշտ համոզված եմ եղել, որ ես երգչուհի եմ դառնալու և օպերային երգչուհի։ Եվ նույնիսկ դպրոցում, երբ որ որոշ առարկաներ էին լինում, որ ես թերանում էի ինչ-որ ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա, գիտեք բոլոր արվեստի մարդիկ էլ այդքան չեն սիրում այդ առարկաները, ես շատ լուրջ դեմքով կանգնում էի դասատուներիս առջև և ասում էի, գիտեք, ես երգչուհի եմ դառնալու և ինձ այս առարկաները այնքան էլ պետք չեն, խնդրում եմ, ինձ շատ մի ճնշեք, և ծիծաղ էր առաջացնում դասատուների մոտ, որովհետև ինչպես կարող է փոքրիկ մի աղջինակ հիմիկվանից այդ տարիքից որոշել, թե ինչ է դառնալու, և շատ վստահ։ Ուստի միշտ եղել է այդ ցանկությունը և համոզմունքը, որ ես պիտի երգեմ, և փառք Աստծո կյանքն էլ այնպես է դասավորվել, որ աստիճանաբար ես կամաց շատ փոքր, բայց հաստատուն քայլերով կարողացել եմ հասնել իմ նպատակին։ Եղել են տարբեր վարպետության դասընթացներ շատ հայտնի երգչուհիների մոտ, ինչը իրոք շատ կարևոր է, և ինչքան էլ դու երգես, միշտ կա սովորելու տեղ, և հատկապես նման մեծությունների մոտ, ինչպիսիք են Թերեզա Բերգանտան, Միրելա Ֆրեյնին, Գրեյս Բեմբրին, և շատ-շատ բան եմ քաղել նրանցից։ Իհարկե մեծ ցանկություն ունեմ արդ երկրում աշխատելու, բայց սրտի ցավով եմ ասում այս խոսքերը, որովհետև չեմ ցանկանա հեռանալ և չեմ ցանկանա ուրիշ տեղ շարունակել իմ գործունեությունը, քանի որ ես շատ-շատ հայրենասեր եմ, և ամեն ինչ ինչ կապված է հայրենիքի հետ, և ամեն մի, թեկուզ ամեն մի վատ դեպքը կամ ինչ-որ մի վատ իրողություն ես որ տեսնում եմ, իմ անձնականի նման ես ցավ եմ ապրում այդ ամենի համար, բայց ցավոք սրտի ստիպված են երբեմն դուրս գալ, և միայն շփման համար նույնիսկ դու պարտավոր ես, որովհետև սա միջազգային արվեստ է, դու չես կարող նստել քո պարփակ սահմանների մեջ և փորձել դառնալ միջազգային մասշտաբի, միջազգային չափանիշների երգչուհի, դու պետք է շփվես, դու պետք է սովորես, և այդ փորձի փոխանակումը շատ կարևոր է։ Ի ուրախություն մեզ բոլորիս կարող եմ ասել, որ երիտասարդությունը հաճախում է օպերային թատրոն, դա շատ ուրախալի է, դա հարցի մյուս մասն է, թե ինչքանով է հասկանում այդ պահին այդ երաժշտությունը և ինչքանով է ընկալում, բայց որ գնում են, որ հետաքրքրվում են, դա արդեն շատ ուրախալի փաստ է։ Իսկ դրսում, ի տարբերություն մեզ, դու կարող ես դահլիճներում հանդիպել շատ միջին և միջինից բարձր տարիքի մեծահասակ մարդկանց, այսինքն շատ հազվադեպ կարող ես տեսնել երիտասարդների։ Այս դեպքում մենք ուրախանալու փաստ ունենք։ Դասական երաժշտությունը հասկանալը հասուչ է բոլորին, և ի սկզբանե դասական երաժշտությունը երբեք չի եղել մասայական բնույթ, չի կրել դասական երաժշտությունը, իհարկե դա նույնպես կուլտուրա է, սիրել, լսել դասական երաժշտություն նույնպես սովորում են,
Եվ եթե դու փոքրուց քո երեխային սովորեցնես լսել մաքուր երաժշտություն, ճիշտ երաժշտություն, նա չի կարող մեծանալ եւ լսել 180 աստիճան անմակարդակ երաժշտություն, դա բացառված է։ Այսինքն երեխան, երբ որ ծնվում է, ինքը մաքուր թուղթ է։ Դու կարող ես վրան գրել ինչ որ դու ուզում ես, եւ այդ նույն երաժշտությունն էլ ինչը հետագայում ենք զարմանում ենք, ինչու է լսում այս երիտասարդը այս բանը, որովհետև նա տանը ուրիշ բան չի լսել։ Ցավալի է, բայց փաստ է, ուղղակի պետք է մենք կարողանանք գնահատել եւ հասկանալ ճիշտ արժեքները, որպեսզի կարողանանք մեր սերունդներին ճիշտ դաստիարակել, որպեսզի հետո չնայենք հետ ու ասենք, «Էս ինչ վիճակում ենք մենք, որը ցավոք սրտի հիմա մենք անում ենք»։ Երաժշտական կրթությունը չափազանց մեծ ազդեցություն ունի։ Մենք պետք է նաև ունենանք այդ կուլտուրան։ Կարևոր չի դա, այդ երեխան մեծանա, դառնալու է երաժիշտ, դառնալու է դաշնակար, դա բոլորովին կարևոր չի։ Դա կրթում է մի սերունդ, մի երևույթ, որը սկսում է մեխանիկորեն սիրել դասական երաժշտությունը։ Նա կարող է չշարունակել որևէ լուրջ ասպարեզում երաժշտական կարիերան, բայց դա արդեն կուլտուրա է ձևակերպում, ձևավորում, որը շատ կարևոր է, ես շատ կողմ եմ դրա։ Իհարկե, ես երգել եմ եւ երգում եմ Կոմիտասի մշակումներով ժողովրդական երգեր, որոնք առանց որի ու պարզապես չեմ պատկերացնում, շատ-շատ կարևոր է, չի կարող որևէ երգիչ չիմանալ, չսիրել իր ժողովրդական, իր հոգևոր երաժշտությունը եւ նա ինչպես նաեւ կատարել, եւ այդքանով հանդերձ նա դառնա բարձր որակի, չգիտեմ, ինչ երգիչ, դա ըստ իս դա բացառվում է։ Որովհետեւ ինչու՞ չէ, ասում են, երբ որ ուզում ես սովորել օտար լեզու, նախ սովորիր քո լեզուն, որպեսզի կարողանաս նաեւ խոսել եւ ճիշտ կարդալ գրել օտար լեզվով։ Սա նույն բանն է եւ ոչ մանով չեն տարբերվում իրարից։ Կան բազմաթիվ ծրագրեր, որոնք մեկը մյուսից հետաքրքիր են, պարզապես չեմ ուզեմ, չի ուզենա, չի ցանկանա հիմա դրանք ասել, քանի որ ես սիրում եմ, որ այդ ամեն ինչը վերջնական հաստատվում է եւ արվում է ներխոսել դրա մասին։ Կարող եմ ասել մի բան, որ այս տարի շատ-շատ զբաղված է ինձ համար եւ պարզապես երբեմն չեմ հասկանում, թե ոնց պետք է այդ ամենի տակից դուրս գալ։ Նախ խորհրդից առաջ կուզենայի ասել, որ իրենք շատ դժվար ուղու վրա են, շատ դժվար ուղի են ընտրել, բայց եթե ընտրել են եւ գիտեն եւ որոշ համոզմունքներ ունեն իրենց մեջ, որ դա է իրենցը եւ ուզում են դա անել, կցանկանայի պարզապես, որպեսզի չդադարեին աշխատել եւ երբեք չընկճվեին որևէ դժվարության հանդիպելիս։ Կմաղթեմ բազմաթիվ հետաքրքիր եւ հետաքրքիր հյուրերով հաղորդումներ։ Նախ ասեմ, որ շատ ողջունելի է, որ հայ ֆանատը սկսել է անդրադառնալ դասական երաժշտության ասպարեզում աշխատող անհատներին, եւ մաղթում եմ շատ հետաքրքիր հաղորդումներ հետաքրքիր հյուրերով եւ լիքը լավ նորություններով Հայաստանի համար, Հայաստանի մշակույթի համար։